Երբ 2008 թվականին Գյումրիի գալա հեռուստաընկերությունը կանգնեց եթերազրկման վտանգի առաջ, պաշտպանություն գալայի բացվեց հաշվի համար։ Քաղաքացիների հանգանակության արդյունքում հեռուստաընկերությունը մնաց եթերում։ Եթե գալայի դեպքում մեծ դեր խաղաց հավաքված գումարը, որը պահանջել էր հարկային ծառայությունը, ապա ըստ Աշոտ Մելիքյանի, Ամեկ+-ի հաղթանակի համար կարևոր է քվեարկող մարդկանց քանակը։ Հեռուստակապուղիների մրցույթից առաջ պաշտպանություն Ամեկ+-ի ստեղծվել է ժողովրդական հեռուստատեսություն հիմնադրամը։ Հանրային ակտիվությունը կնշանակի, որ այն եթերային ժամանակակից շրջանի Ամեկ Պլյուսին չեն մոռացել եւ շարունակում են սիրել։ Կա շատ կարեւոր է, որ իշխանական ակցիաներում դա տեսնեն։ Դեկտեմբերի 16-ին հեռուստատեսության եւ ռադիոյի ազգային հանձնաժողովը կհրապարակի մրցույթի արդյունքները, որին մասնակցում է նաեւ Ամեկ Պլյուսը։ Ինչ վերաբերում է հրահի որոշմանը, ապա Աշոտ Մելիքյանը վստահ է, որ հանձնաժողովը ընդամենը գործիք է իշխանությունների ձեռքում։ Եթե հանրային պահանջը իսկապես ուժեղ լինի, եթե դրան արձագանքեն նաև միջազգային կազմակերպությունները, ես կարծում եմ, որ կարող է որոշ դրական ազդեցություն ունենալ պրոցեսի վրա։ Աշոտ Մելիքյանը իշխանություններին վստահեցնում է, որ Ամեկ Պլյուսին եթեր վերադարձնելով նրանք միայն կշահեն, մասնավորապես եթե հայտարարում են, թե առաջիկա համապետական ընտրություններից առաջ երկրում ցանկանում են բարեփոխումներ իրականացնել։ Նարինե Ռիթյան, Հովսեփ Հովսեփյան, IPF։